Շարունակվում է բասկետբոլի տղամարդկանց Ա-լիգայի կանոնավոր առաջնությունը։ 7 հակումների միջև իր ուժերն է չափում Արցախ թիմը։ 3-6-րդ դպրոցի մարզադահլիճում տանտերերը հյուրընկալել են Արագած թիմին։ Խաղադիտել է նաև նախագահ Բակո Սահակյանը պաշտոնատար անձանց ուղեկցությամբ։ Ա-լիգայի 9-րդ տուրի հանդիպումը բավականին հետաքրքիր էր ստացվել։ Արցախը ֆանտաստիկ խաղով վերջ է դրել Արագածի հաղթարշավին 122-104 տարբերությամբ։ 63 միավորով խաղի ամենաարդյունավետ բասկետբոլիստը ճանաչվել Ալբերտ Թադևոսյանը Արցախ թիմից։ Հանդիպման ավարտին նախագահ Բակո Սահակյանը շնորհավորել է Արցախ և Արագած ակումբների մարզիկներին փայլուն խաղի համար, անմիջական պայմաններում շփվել թիմերի մարզիչների և մարզիկների հետ։ Մեր թիմը հանդես է գալիս լավագույն խաղացողներով և ինչպես տեսնում ենք, ստացվում է ինչ-որ մի բան, հուսով ենք, որ մենք շարունակենք այդ լավ խաղեր ցուցաբերելու և ինչ-որտեղ նաև արդեն երբ որ հասնենք պլեյ-օֆին, ակնկալում ենք լավ մասնակցություն։ Ինչպես դիտեք, նաև ուզում եմ նշել, որ անցած տարվա լավագույն առաջի տեղը, առաջի հորիզոնականը զբաղեցրել է Արցախ թիմը և փորձելու ենք 18-19 թվականների առաջնության մեջ նորից փորձելու ենք զբաղեցնել նույն առաջի հորիզոնականը։